Դեմերջյանի պես, որ կայնած համալիրը վառվում էր, ինքը այսպես հեկեկալով լացում էր, որ ինչ ա, շենքը վառվում ա էլի, բայց ինքը այնքան սրտացավ ղեկավար էր։ Ես Դեմերջյանի պես ղեկավար կուզեմ։ Այն վաղտ ապրում էինք։ Գիտես, ում նման ասեմ, ավելի ճիշտ լինի այդ անցյալից բան անենք, Նժդեհի նման, Անդրանիկի նման, որ իրանց կյանքը տվին, ամեն ինչը անձնականով բանով մոռացան, մենակ ժողովրդին նվիրվեցին։ Այդ ձևի ամբողջությամբ նվիրվի իր ազգին, իր պետությանը, իր ժողովրդին, իր երկրին։ Առաջի պայքարողներից մեկը ես եմ ելել, որ ասենք 18 թվին բան, բայց հիմա ես ասում եմ պայքարելու եմ, որ Նիկոլին հետ ուղարկենք։ Նիկոլը չպետք է մնա։ Ու սաղ ժողովուրդը էլ այսօր կեսը վախենում է, չի ասում, բայց ընտրություններին էդ ալու են, այդ մարդիկ լրիվ ձեն են տալու Սամվել Կարապետյանին։